Ne yaptın da şeytan? Ne yaptın? Menak çitorek. Söndürmem. Menak çitorek mi? Duk dönümek, kıvyar kumek. Ne yaptın da şeytan? Es pulun deznitsa kahvata mı? Dönümek, kıvyar kumek. Մենք մեր անելիքը կանենք։ Կարևորն է որ տեսնենք որ դուք այդ մանդատը մեզ տալիս եք ու մենք ասել ենք որ Թավշե մանդատը փոխարինելու է փոխպատի մանդատով ու գնում ենք իրար հետ ամուր այդ ճանապարով եւ ասում են որ առնվազն 60-ից ավել պետք է քվես տանան որ հնարավորն է փոխպատի մանդատով մեր պլանները իրականացնել։ Շնորհակալ եմ շատ։ Հաջողություն ձեզ։ Առողջություն։